Քանի որ Սամվել Կարապետյանը արդեն հայտարարել է, որ հաջորդ կառավարության նիստը հունիսի 7-ից հետո ինքն է վարելու, հնարավոր է ձևաչափով մենք վերջին անգամ ենք հանդիպումով իմանալ, համար երկու հարց անետամ։ Նախ չասացիք, ի վերջո Թրամփի, դրանից առաջ Մակրոնի բացահայտ աջակցությունը ձեզ արդյոք մեր ներքին գործերի միջամտություն չէ, եւ եթե նույնը ընդդիմության մասով լիներ, գործընկերս էլ հարցրեց, դուք ինչ գնահատական կտայիք։ Երկրորդը, դուք տենց որ ոտքի վրա հիմա հայտարարում եք, օրինակ Ծառուկյանի մասով, որ շպիոն է, դավաճան է, հետո տներն եք խլելու եւ այլն, Ծառուկյանը ասել է, որ եթե չապացուցի, որ ես շպիոն եմ, դավաճան եմ, կգնա ինքնասպան կլինի, իսկ եթե չապացուցեք, ապա ձեզ հրավիրում է իր առյուծների վանդակման դրում որց առյուծների դուք պատասխանում եք ինքնակամ գնալ զուտ բարոյական պատասխանատվությունից ելնելով։ Եվ երրորդ հարցը, Քարոզ Արշավը մոտենում է ավարտին, ես դեռ չեմ կողմնորոշվել ում եմ ընտրելու եւ հիշում եմ, որ դուք մի քանի նիստ ինձ համոզում եք, որ ես դες ընտրեմ, քանի որ դեռ չեմ կողմնորոշվել, հիմա ասում եմ դուք էլ ինձ փորձեք համոզել, տեսեք, երբ որ ես ուղղակի մի երկու բան կա, ես դեռ առանցները տեսնում եմ, որ դուք բազմաթիվ լավ բաներ արել եք, այսօրվա շքերթն էլ վատը չէր, որ ինչ օրինակ նախկինները չեն արել, բայց երբ որ իմ շրջապատում օրինակ ասում են ոնց դու Նիկոլին ես ձեն տալու, ասում եմ թե չէ, մտածում եմ էլի, իրենք մեղադրում են կներեք ուղիղ բառացի մեջ բերեմ չվիրավորվեք իրենց բառերն են, ձեր ելույթներից ելնելով, ասում են ոնց կարող ես այդ մարդուն ձեն տալ, դու դրա ելույթները տեսել ես այդ ոնց է խոսում մարդկանց հետ, գիժա, հիստերիկա, շիզոֆրենիկա, ճիշտ է նախկիներն էլ ասում են թալանչի, մարդասպան, գող ավազակ, հիմա ցեզ էլ տենց անուններ են տալիս, են դավաճան, հողատուն, մնացածն չասեմ այս տարիների խոսույթը, ու ասում եմ լավ մենք ունենալու ենք մի երկիր ղեկավար, որին անուն չկպցնեն, որով հպարտանանք, որին չամաչենք այդ մարդու կերպարից։ Երկրորդ բանը, որ ինձ տենց կաշկանդում է, հա, վերջին ես ասեմ, երկրորդ հանգամանքը, որ կաշկանդում է, այն է, որ ես, երբ որ դուք գնում եք մարդկանց հետ շփվելու, շատերը ձեզ իսկապես շատ սիրում են, բայց այդ ինչ կոնտինգենտ է ձեզ համակրում։ Տարիքով տղամարդը ձեզ մոտենում, ասում եք մենք պրոշտի անենք, լավա չարեցիք, դեպ շատ լավ էր։ Այն զոհվածի մայրը մոտենում ձեզ ասում է, երեխաներս երկու տղա ունի, ձեր օրոք են զոհվել, բայց ես ձեր շնորհակալ եմ։ Կամ այն վերջին նախադասությունը, կամ այն բլոգերները, ովքեր են ձեզ աջակցում, ասենք, չգիտեմ, թու լավ է, Գյորգ X, Արդիշոպի հովո, ինչ-որ արվամոլ բաներ, բլոգեր մատուցողներ, ու ես մտածում եմ, լավ, եթե ես գնամ ձեզ բոլոր լավ արածների համատեսում, ձեզ ձայն տամ, ես էլ եմ այդ նույն որակի մարդկանց հետ նույն շարքին տասվելու, ես էլ ձեզ ձայն տվող համարվեմ, իրենք էլ մի քիչ վատ եմ զգում էլի դրանից, հիմա այսքանից հետո դուք ձեզ ձայն կտայիք, կամ ես կստամ։ Ես կարծում եմ, որ դուք բավարար հիմք ստեղծեցիք, որ ագի մարդ ձեզ դատի տա եւ պատվի եւ արժանապատվության հայցով եւ ես խորհուրդ եմ տալիս, որ ձեզ ուղղակի դատի տան, որպեսզի դուք դեր լեզվի չափը իմանաք, որովհետեւ այդ մարդիկ, որոնց մասին խոսում եք, իրանք ձեզ դատի կտան եւ ես արժանապատիվ չեմ համարում ձեր հարցին պատասխանելը։ Հաջորդ հարց։